Հայաստանում ականց իրանք դրոս բախված կազմակերպություններն էին նայում ու տենց առաջի անգամ այդ կոնտեքստում երևի եկանց ռեսուրսային կենտրոնին բացահայտեցի աշխատանքները ու նաև Հայաստան արդեն վերադառնալիս հիշում եմ որ նամակ էի գրել այդ հանդիպումներ ականաթում ու գրել էի որ շատ կուզեմ նաև աշխատել կազմակերպությունում ու 2015-ից 17-ը նաև աշխատել եմ ռեսուրսային կենտրոնում կարական նաև հրաշալի թիմ ունի ու տենց շատ արագ զգացի ինչ հավես է հենց նաև այդ թիմով թերևս բավականին բարդ խնդիրների հետ աշխատելը կանանց տարբեր խմբերի ներգրավման տարբեր տարիքային խմբերի ինչը նաև ինձ համար օրինակ ամենա տենց կենտրոնի գուցե սպեցիֆիկաներից է հա կարծում եմ եթե սենց մտքով հետ գնամ տարիների ընթացքում չեմ կարող պատկերացնել մի հիմնախնդիր, մի հարց, որը վերաբերել է Հայաստանում կանանց իրավունքների պաշտպանությանը եւ այս համատեքստում կենտրոնը մասնակցություն չի ունեցել կամ ներդրում չի ունեցել։ Այնպես որ սիրելի ԿՌԿ թիմ, շնորհավոր ձեր 18-ամյակը չափահասությունը։ Մաղթում եմ, որ պարզապես այն տեսլականը, որը որ ունեք, իբրև կազմակերպություն, իբրև թիմ Հայաստանում կանանց համար, աղջիկների համար, կանանց իրավունքների առումով իրականանա։